Շատ կարևորում ենք այս դրամա շնորհի ստորագրումը, քանի որ դա նախ եւ առաջ հայ-ճապոնական համագործակցության զարգացման ոլորտում նաեւ մեկ քայլ առաջ է եւ շատ կարևոր է մեր հայկական մեդիա շուկայի զարգացման համար եւ հայկական մշակութային արժեքների պահպանման համար. I believe that archive is a bridge from past to future. It not only preserves the national heritage of the past, but also inspires the young generation to create a new culture of their own nation in the future. Հուսամ, որ այն արխիվը, որը կթվայնացվի, դա առաջինը կլինի հանրային հեռուստաընկերությունում այդ որակով, բայց այն կունենա իր շարունակությունը, եւ մեր մնացյալ գործընկերները, ովքեր որ այդպիսի խնդիր եւ կարիք ունեն, կկարողանան այդ տեխնիկայից եւս օգտվել։